Ընթերացելով Լիբանանի հայոց թեմի առաջնորդին եւ ազգային իշխանության հրավերին եւ ըստ տարիներու ավանդության նորին Սուրբ Օձություն Բերդեր Արամարաչին դեհապար հայրաբեդը այցելեց Սուրբ Նշան Մայր Եկեղեցի ուր հանդիսապետեց արևակալի արարողության։ Դեհապար հայրաբեդին ընկերանային սրբազան հայրեր եւ հայր սուրբեր, ինչպես նաեւ Տբեվանքի դեսչությունն ու սանուղությունը։ Արևակալի արարողության ավարտին շահի եպիսկոպոս Փանոսյան ողջունեց շնորհափաշխ ներկայությունը դեհապար հայրաբեդին եւ զայն հրավիրեց, որբեսի հայրաբեդական պատկամը ուղե հավատացյալ ներուն։ Իբրև բնապան ընդրելով մի վախնար, այլ միայն հավատա աստվածաշնչային խոսքը, Արամարաչին գաթողը գոշեշտեց, որ հայությունը հաղթահարեց ամեն տեսակի դժվարություն եւ դակնապ իր հավատքին ուժով, հաղթահարելով մեր պատմության ընթացքին մեր թեմ ցծված բոլոր արգելքները եւ դժվարությունները։ Վեհապարը սավոր ցեղած պաղոթանեն ետք վերընցյուղվեցավ հայությունը եւ հաջողեցավ հայրենի քալ գերդել, անդրադառնալով այսօրվան խնդիրներուն եւ հատկապես սուրյո դակնաբին ու առանցնաբես քեսաբի թեպքերուն։ Վեհապար հայրաբեդը հայտարարեց, որ քեսաբի թեպքերուն եդին նույն արյուն արփու թուրքը գտնվի, ընդգծելով, որ քեսաբի հայությունը պետք է վստահը լա, որ Գիրիգիո կաթողիկոսությունը իր գողքին է, թե քաղաքական կետնի վրա եւ թե ընկերային աջակցության իմաստով։